Պարոն Արգիլ, պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակ հատվածում մետրոպոլիտենի մոլորա փոխադրումը կազմել է 482.026 ուղևոր, գիծը դուրս բերվել 2740 գնացք, որից 424-ը 3 վագոնանի, 1346-ը 2 վագոնանի, 972-ը 1 վագոնանի։ Ծրագրավորված ուղևորա փոխադրումը եղել է 526609 ուղևոր, փաստացի ուղևորա փոխադրումը 482026 ուղևոր։ Արգելի պարոն քաղաքապետ, նաև խնդրեի ձեզ մետրոպոլիտենի աշխատանքային գրաֆիկում ժամային փոփոխություն կատարել, 23:00-ի փոխարեն 1 ժամ ավել աշխատենք, մինչև 24:00-ը։ Շնորհակալ եմ, պարոն Սենթրակյան, սիրելի երևանցիներ, Երևանի մետրոպոլիտենը այսուհետ կաշխատի նոր գրաֆիկով, ժամը 23:00-ի փոխարեն ժամը մինչև կեսգիշեր շարունակի գործել, և այս աշխատանքը նույնպես նախ շնորհակալություն ձեզ, պարոն Սեթրակյան, բոլոր այն անձանց, ովքեր որ կազմակերպելու են, որովհետև վստահաբար Երևանի հանրային տրանսպորտի տեսանկյունից հավելյալ 1 ժամը այս քաղաքին պետք է, երևանցիներին պետք է։ Երբանից ենք սկսում։ Մյուս երկու շաբթի օրվանից երևի իրազեկ ենք լրատվամիջոցներով մեր քաղաքացիներին, մյուս երկու շաբթի արդեն կարող ենք սկսել, մենք տեխնիկապես լրիվ պատրաստ ենք, պարոն քաղաքապետ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։